Ցանապարհների ապաշրջափակման հետ կապված հայկական կողմը արդյոք միտոպը ես մեզ սկսել եմ հարցը։ Ցանապարհների ապաշրջափակման հետ կապված հայկական կողմի համար արդյոք սկզբունքային է, որ պետք է հայկական կողմը անպայման վերահսկի եւ նաեւ նոյեմբերին այդ առության մեջ, որում նշված է, որ ռուսական կողմը նաեւ վերահսկողություն պետք է ունենա այդ ճանապարհի հետ կապված, արդյոք այստեղ համաձայնեցվում է եւ ինչպես է գործընթացը իրականացվում։ Հայաստանի Հանրապետությունը ինքնիշխան տարածք ունի, որտեղ գործում են Հայաստանի Հանրապետության օրենքները։ Եվ այլ կերպ դա չի կարող մեկնաբանվել։ Եթե Հայաստանի Հանրապետությունը ինչ-որ պահի մտածի, որ պետք է արտապատվիրակի իր որևիցե գործառույթ այլ երկրի, երրորդ երկրի մարմիններին, դա Հայաստանի Հանրապետության ներքին հարցն է եւ ինքը տենց որոշում կկայացնի, բայց այս պայդրությամբ չկա որևիցե կոնկրետ որոշում, չկա կոնկրետ որևիցե քննարկված բան, որ մենք հիմա խոսենք եւ դա քննարկենք եւ քննադատենք։ Ադրբեջանի փոխվարչապետի այդ հայտարարությունը, որը Մհեր Գրիգորյանի գրասենյակը հերքեց, իրենց կողմից ինչ պահանջներ է կոնկրետ ներկայացվում, ինչ խնդիր կա բանակցում։ Նորից եմ ասում, խնդիր, որպես այդպիսին չկա, կա բանակցային պրոցես, որտեղ կան կարծիքներ, որոնք փորձվում են վերել ընդհանուր եզրերի եւ ընդհանուր որևիցե համագումար ստանալ, բայց նման բան չկա։ Ես չգիտեմ, եթե Ադրբեջանը տենց ուզում է, որ ռուսական կողմը վերահսկի մուտքը, ապա Հայաստանը նույնպես կարող է ուզել, որ երրորդ երկրի ինչ-որ ներկայացություն հսկի, որովհետև սահմանների բացումը, ապաշրջափակումը, դա փոխադարձ պրոցես է։ Եթե ադրբեջանցին պետք է գա Հայաստանի տարածքով գնա Նախիջևան, հա, նշանակում է, որ Հայաստանի բնակիչը նույնպես կարող է Ադրբեջանի տարածքով գնա Ռուսաստան կամ որևիցե այլ երկիր, եւ պայմանները պետք է նույնը լինեն, եւ մեր դիրքորոշումը այդ առումով միանշանակ է։ Ինչ վերաբերում է տարածքի, մեր տարածքի, նորից եմ ասում, ինչ վերաբերվում է մեր տարածքի հետ կապված, կրկնում եմ, մեր տարածքի հետ կապված մենք կորոշենք, թե ինչ վերահսկողություն կլինի եւ համաձայնես։ Ինչ վերաբերում է նոյեմբերի 9-ի հետ կապված, իհարկե նոյեմբերի 9-ի ես ասել եմ, նոյեմբերի 9-ի գրեթե բոլոր կետերը կարելի է ասել, որ ինչ-որ չափ խախտված են, որոշները ընդհանրապես շատ վատ իմաստով են։ Հնարավոր է մենք եւս միրոպե հերթով, հերթով ժողով Թոմաս Սիմոնյան առաջին հարցին անդրադառնալով, հա, դուք այսինքն հերքում եք, որ հակասություններն են պատճառը, որ հետաձգվեց Վաշինգտոնյան հանդիպումը։ Ես ասում եմ, որ իմ ընկալմամբ, եթե որ ես համադրում եմ փաստերը, հաշվի առնելով, որ ադրբեջանական կողմը, գիտեք, ինքը Արատաձեռն են չակերտավոր իմաստով հայտարարություններ եւ ագրեսիվ պահվածքով, ես ենթադրում եմ եւ համադրելով փաստերը, որ Թուրքիայի նորընտիր նախագահը ժամանել է Բաքու, պատճառը հետաձգման ես դիս դա է։ Հակասությունները չեն։ Չէ, հակասությունները չեն կարող լինել, որտեղ պրոցեսը չի կանգնել, պրոցեսը շարունակվում է եւ ոչ միայն մի հարթակի մակարդակով։ Այսինքն նման տենդենս ես չեմ տեսնում։ Տեղեկությունն եք երբ է պլանավորվում։ Ենթադրում եմ, որ մոտ ապագայում։ Ապաշխարժապակման թեմայով տաղաձայնությունները որտեղ են, որ չի կայանում վերջը։ Պայմանավորվածությունները գրեթե կան, անընդհատ ասում են, որ տեխնիկական են, հիմնականում տեխնիկական են, այսինքն ընդհանուր ընկալում կա, բայց ստեղից պետքա գնա, իսկ այս ճանապարից օրինակ այս բերը ոնց պետքա լինի եւ այլը։ Տեսեք, իմ ընկալմամբ խնդիրը հետեւյալն է։ Խոսքը գնում է մի պետության մեջ տեղաշարժման մասին, հա, եւ Ադրբեջանի դիրքորոշման մեջ այդ հիմնական կարմիր գիծը նա այն է, որ ինքը իր երկրից երրորդ երկիր չի տեղափոխվում, ենթադրենք Բաքվից Նախիջևան գնալուց, եւ այդ ենթադրում է իր պատկերացմամբ, որ պետք է մենք այլ տարբերակ հասկանանք, ինչպես նաև հեշտացված, հա, ինչպես նաև օրինակ, երբ որ Նախիջևանի տարածքով ենթադրենք մենք իջնենք Մեղրի եւ հասնենք նույն Հայաստանից Հայաստան գնալու համար, այլ հարցա թե որքանով է մեզ այդ ճանապարհը պետք, այլ հարցա թե որքան ավելի շատ է Ադրբեջանին այն ճանապարհը պետք եւ այլ, բայց մեր մոտ տրամադրվածությունը հետեւյալն է, որ մենք բոլոր ճանապարհների ապաշրջափակման կողմնակից ենք, եւ եթե մենք խոսում ենք խաղաղության մասին, ապա սուր նախապայմաններ դնել, լարվածությունը չիչացնելու տրամաբանության մեջ հավերժ ապրելը, եթե պատերազմի վիճակում ենք ապրելու, հա, այդ ճանապարհը ինչ էլ ուզում ալին, մեկ այնքան իմաստ ալինի, եւ լավ կլինի, որ ադրբեջանական կողմը այս ամեն ինչը հասկանա։ Տպավորությունը, որ ադրբեջանը չի ուզում ապաշխարժապակել, որ բաս է սահմանը Հայաստանի, ձեզեքում է անիմաստ պատճառաբանությունները։ Ես կարծում եմ, որ ադրբեջանը ուզում է իր վիճակից ամեն ինչ հնարավորինս շատ ստանալ, որը հասկանալի է, որ իրենք
ենթադրաբար չեն ուզում պայմանական ասեմ, հա, այն սխալները, որոնք որ մենք 90-ականների սկզբին ունեցել ենք, իրենք կրկնեն, հա, եւ միևնույն ժամանակ կարծում եմ իրենք իրենց սխալներն են անում իմ գնահատմամբ եւ շատ բաներ հաշվի չեն առնում, բայց դա պատմությունը ցույց կտա, դա իմ սուբյեկտիվ վերաբերմունքն է։ Դե ամեն ձև, ինչի ներողություն եմ խնդրում, մենք հիմա հաճախ դրա մասին քիչ ենք խոսում, բայց իսկ ինչի պատերազմից առաջ 2020 թվականի մենք տարեկան մի քանի տասնյակ զոհ չէինք ունենում, չէին կրակում, կրակում էին, հիմա որ ասում են դուք բերեցիք պատերազմ եւ այլ պատերազմ, հիմա իսկ այդ չակերտավոր խաղաղության տարիները իրոք խաղաղության տարիներ էին, իհարկե ոչ, եւ հիմա նույնը տեղի ունենում բոլոր բանակցություններից առանց, ասա, հիմա